Ողջույն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը դատապարտում է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման ընդունելի այն որակելով։ Ֆրանսիայի նախագահը Le Point-ին տված հարցազրույցում պնդում է, այլևս դիվանագիտության ժամանակը չէ, Մակրոնը կողմ է ժողովրդի ինքնիշխանությանը, նա նշել է Ֆրանսիայի դերը հումանիտար հասանելիության հարցում ճնշում գործադրելն է։ Մենք շարունակում ենք միջոցներ ձեռնարկել ապահովելու համար սննդամթերքի եւ դեղորայքի առաքումը, Լեռնային Ղարաբաղ ազատ մուտքի պահպանում է։ Եվ բացի այդ, Հայաստանի սեփական սահմաններն են վտանգված, հայտարարում է Ֆրանսիայի նախագահը։ Ինչ ճշմարտության մասին է խոսում Ֆրանսիայի ղեկավարը, ով Իլհամ Ալիևի անձնական թշնամիների շարքում առաջակարգ դերը դիրքերը գրավում։ Ֆրանսիական Le Figaro-ն հայտնում է, որ Ֆրանսիան պատրաստվում է բանաձև ներկայացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ օգնելու Ադրբեջանի շրջափակման պատճառով սովամահության եզրին կանգնած Լեռնային Ղարաբաղի 120 000 բնակիչներին։ Մանրամասներ ֆրանսիական լրատվամիջոցը չի հաղորդում, նշվում է նաև, որ Ֆրանսիան հաջորդ չափած կուղարկի հումանիտար բեռներ Արցախի համար։ Հայտնի չէ, արդյոք սա հնացած տեղեկատվություն է, թե նոր գործընթացի մասին է ակնարկվում, ինչու կարող են լինել կասկածներ, որ հնացած տեղեկատվություն է, քանի որ նշվում է հաջորդ չափած ֆրանսիական քաղաքների կողմից հումանիտար բեռներ ուղարկելու սցենարի մասին, մի բան, որ արդեն իսկ տեղի է ունեցել շաբաթներ առաջ։ Ամեն դեպքում ըստ լրատվամիջոցի այդ շարասյունը կուղեկցեն սենատորներ Բրունո Ռետալոն, Քսավիե Բեժտրանը եւ Ֆրանսիայի խոշոր շրջանների բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Ֆրանսիական արդեն իսկ ուղարկված բեռնատարներին այս մարտիկ չեն ուղեկցել, սպասենք զարգացումներին եւ իհարկե պաշտոնական մեկնաբանություններին, եւ միթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանաձև ընդունելու պրոցեսը արդեն ավարտված չէ, որն է լինելու հաջորդ քայլը, արդյոք Աղդամի ճանապարհը եւ Լաչինի միջանցքի համաժամանակյա բացում, թե հնարավոր է բացել միայն Լաչինը եւ ինչ միջոցներով։ Factor TV-ի տաղավարում հրավիրել ենք քննարկում, որին մասնակցում են հայ կառուցողական կուսակցության ղեկավար քաղաքագետ Անդրիաս Խուկասյանը, Մարգարիտա Քարամյանը, վերադարձ դեպի դիզակ հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Այվազյանը, բացում քաղաքացիական նախաձեռնության անդամ Հրաչյա Արզումյանը, նա ազգային անվտանգության եւ ռազմական հարցերով փորձագետ։ Սկսենք ձեզնից, պարոն Արզումանյան, մենք կարող ենք այսպես հաստատված հայտարարել, որ Ֆրանսիան իսկապես կնախաձեռնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև Լաչինի միջանցքի հարցով, եւ որ իսկապես այս հումանիտար բեռները կուղարկվեն, ու ինչ գնահատական ունեք Ֆրանսիայի նախագահի հնչեցրած կարծիքների։ Առաջինը մենք պետք է չմոռանանք, որ մենք արդեն ունենք ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը։ Բարձ հստակ ձևավորված, որ պետք է Լաչինի միջանցքը բացվի։ Հետո մենք ունենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հումանիտար ասպեկտներ եւ քաղաքական ասպեկտները, աշխարհակաղակական ասպեկտների շուրջ ձևավորված միջոցառում, որը մենք տեղի է եղել, որտեղ ընդամենը կարող ասել, որ 3 հատ խումբ է եղել։ Մի հատ խումբը դա առաջին խումբը, որտեղ առաջատար դեմոկրատիկ երկրներն էին, որոնք աջակցեցին հայկական կողմին։ Երկրորդը ավտորիտար ռեժիմներն են՝ Ռուսաստանի, Թուրքիայի, Չինաստանը մի քիչ հեռու, բայց կանգնած էր աջակցում են Ռուսաստանին ռուս-թուրքական դաշինքի հարցում, եւ կա երրորդը, որը ասենք այս չեզոք են մնացել, այ երկրները, որը ոչ ավելի շատ հայկական կողմն են, հայկական կողմին են պահել, բայց կարելի ասել մի քիչ չոզը կմնացել։ Եվ փաստորեն մենք այսօր լսում ենք այս առաջի խմբի, առաջատար դեմոկրատիկ երկրների, Ֆրանսիան որպես ներկայացուցիչ եւ մշտական անդամ, ՄԱԿ-ի անում է հաջորդ քայլը, երբ հայտարարում է, որ միայն դիվանագիտական քայլերով, եթե խնդրը չի լուծում, պետք է անցնել ուրիշ մեթոդներին։ Դա նշանակում է, որ եթե ունես դատական որոշում, արդեն ունես միջազգային ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում ձևավորված խնդրեմ, դու պիտի պատրաստես անցնել հաջորդ քայլին, եւ արդեն գործողություններ են տեղի ունենում ապա շրջակայական բլոկադա հանելու համար։ Դա տրամաբանական է, ուղղակի հայկական կողմի քիչ անհամբեր է մտածում այդ ամեն ինչը պիտանի մի օրում, ուղղակի այդ պրոցեսը, որը տեղի է անում, բայց ես զարմացած եմ, այդ պրոցեսը բավականին շուտ է առաջ գնում։ Դրա համար Մակրոնի հայտարարությունը նշանակություն չունի այսօր արել 10 օր առաջ, որ միայն դիվանագիտությունը չի աշխատում, դա հող է պատրաստում անցնել ուրիշ միջոցներին, արդեն գործնական միջոցներին։ Եվ ստեղ հայկական կողմը իմ կարծիքով ունի միայն մի հատ լուրջ խնդրեմ,
այդ պրոբլեմը այն է, որ հայկական կողմից չի կա պետական գործակատար, դերակատար, որը կարող է աջակցի միջազգային հասարակության ուժային կենտրոնների աջակցածին, որտեղ եւ ցավոք սրտի այս Սեփանակերտի իշխանությունները այսօր կոլաբորացիոնիստ են եւ օգնում են ռուս-թուրքական դաշինքին ավտորիտար երկրների կողքին են կանգնած հստակ լինելով կոլաբորացիոնիստ ոչ թե հայկական եւ Երևանը ցավոք սրտի այսօր դրսեւորում է քաղաքականություն եւ վարք որը ավելի շուտ նպաստում է օգնում է ռուս-թուրքական դաշինքին, ոչ թե հայկական ազգային շահերին։ Եվ միջազգային հասարակությունը ուժային կենտրոնները խնդրի առաջ են կանգնած, ում հետ սկսել բլոկադան հանել Լաչինի։ Դրա համար իմ կարծիքով երևի Մակրոնը խոսում է ինքնաիշխանության մասին, ոչ թե քաղաքական դերակատարների մասին, բայց ինքնաիշխանության մասին, որ իրանք հնարավորություն ունենան հիմնվեն ոչ թե միայն քաղաքական դերակատարների վրա, բայց հասարակության վրա, հայության վրա, այն հասարակության, Արցախի հասարակության, որը կանգնած է եւ կանգնած է ցեղասպանության եզրին, որտեղ ցեղասպանությունն է տեղի ունենում։ Շատ լավ, բացում շարժումը, որ նաեւ Նարեկ Այվազյանն է անդամակցում, պայքարում է Լաչինի միջանցքի բացման համար։ Այդ դուք Ֆրանսիայի նախագահի այս գնահատականները եւ այն տեղեկությունները, որոնք դեռևս պաշտոնական հերքում կամ հաստատում չունեն, որ Մակյան ընտանգության խորհրդում հնարավոր է բանաձև ավտոշարասյուներով հումանիտար նոր բեռներ, աջակցում են ընդհանրապես process-ին, թե սա բարոյական հաղթանակները, որ մենք տանում ենք, դա process-ի վրա չի կարող ազդել։ Շնորհակալություն ուրենկալելու համար։ Բերձորի միջանցքի բացմանը ցանկացած նմանատիպ գործընթաց խոսք աջակցում է, որպեսի նպաստում է, որպեսի բացվի ճանապարհը, բայց դա, ինչպես պարոն Արզումանյանը նշեց, մեկ օրում չի լինելու, մեկ հայտարարություն, երկու հայտարարություն, ինքը գործընթացա, որը որ տեղի է ունենում, այդ գործընթացը եւս մեկ անգամ ճիշտ նշեց, որ այդ գործընթացին իրականացնողը հենց պետքա կամ նպաստողը առաջնահերթ պետքա լինի հայկական կողմը, որը ներկայացուցչություն ունի միավորված ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության դեմքով, sense ասած, որը որ նաև ներկայացնում է Արցախի հայ ժողովրդի շահերը։ Եվ այս գործընթացը պետքա հնարավորինս ինտենսիվ դարձվի հայկական կողմի կողմից, եւ նաև մենք նախաձեռնել ենք հաջորդիվ քայլեր, որ նաև գնանք դիմենք այն դեսպանատներին, որոնց երկրները ՄԱԿ անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներն են, եւ մենք ունենք մեր հստակ պահանջներ իրանցից, թե տվյալ բանաձևում ինչ ենք պատկերացնում, որ կլինի, իսկ բանաձև հաշվի առնելով այն գործընթացը ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստ, որտեղ որ մեծամասնությունը կողմեր միջանցքի բացման հումանիտար օգնության փոխանցմանը, Գուտերեշի հայտարարությունը, որը մտահոգված էր հումանիտար աղետի գոտուց ստացված հաղորդագրություններով, Հագայի դատարանի որոշումը, որը որ շատ կարևոր որոշում է եւ պետքա ընթացք տրվի, որպեսզի բուտաֆորիա չդառնա այդ դատարանը, որտեվ դա ինքնասիրության հարց է ամենի հետ կապված, աշխարհակարգ թելադրող գերտերությունների համար նաեւ, որտեվ իրանք են ստեղծել դատարանը, չէ՞, ձևաչափերը, կանոնակարգերը, հետեւաբար այդ ամեն ինչին ընթացք տալու նաև միջոցներից մեկը մենք պատկերացնում ենք, որ քաղաքացիական հասարակությունն է, ու ոչ միայն Հայաստանում, նաև Արցախում, ովքեր որ ոտքի են կանգնել եւ հստակ պահանջներ են ներկայացնում, թե ՄԱԿ-ից, թե մյուս այլ միջազգային կառույցներից, որոնք ունեն կանոնակարգեր, որոնց վրա հիմնվելով, հենց կամ իրանց առաքելությունը հաշվի առնելով, բարձրաձայնում ենք մեր շահերից բխող։ Կարծում եք, այսինքն Ալիևը դեռևս չի մարսել Լաչինի միջանցքի փակումը։ Ալիևը գնահատականներ հնչեցին մաքրը։ Ալիևը շատ բան չի մարսել։ Ալիևը նույնիսկ իրականաց վերջին կրակոց։ Ալիևը նույնիսկ իր կողմից իրականացվող եւ իր հովանավորների կողմից իրականացվող ցեղասպանությունը չի մարսելու։ Ալիևը նաեւ չի մարսելու 2020 թվականի իր կողմից անձազերծած եւ իր հովանավորների կողմից անձազերծած պատերազմը, չի մարսելու հայրենազրկումը, չի մարսելու հողազավթումները, ոչինչ չի մարսելու Ալիևը։ Եվ մենք մեր կողմից միտված պետքա քայլեր ձեռնարկենք, որպեսզի ոչ միայն մեր հայրենակիցների ազատություններն ու իրավունքները պաշտպանենք, այլև նաեւ այն ազգերի, որոնք բռնապետական ռեժիմում այսօր ապրում են Ադրբեջանի կազմում։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան, Ֆրանսիայի կողմից սա ինչպիսի նշանակության քաղաքական
քայլ է։ Ինչպես նշեցի, Իլհամ Ալիևի անձնական հակառակորդների ցուցակում Մակրոնը բավականին բարձր դիրք է զբաղեցնում, և մենք գիտենք անգամ այդ չմիավորման շարժման կազմակերպության ներսում Իլհամ Ալիևը իբր ֆրանսիական, այսպես կոլոնիալիզմի դեմ փորձում է ինչ-որ ելույթներ ունենալ մեղադրելով Ֆրանսիային։ Ինչ սպասել Մակրոնի այս հարցադրումներից, գնահատականներից հետո, ու նաև Մակ ԱԽ-ը բանաձև սպասել, թե ոչ։ Բանաձև ընդունելու համար, ըստ պրոցեդուրայի, բանաձև առաջադրելու համար հարկավոր է 9 անդամ պետությունների աջակցություն։ Կարծես թե Ռուսաստանի Դաշնությունը փորձեց նախագիծ ներկայացնել, որը որ չհավաքեց անհրաժեշտ թվով աջակցություն, և մենք լսեցինք դժգոհություն ռուսական կողմից, որ ԱՄՆ-ն օգտագործում է դիվանագիտական ճնշում ՄԱԿ-ի անվտանգության անդամ հանդիսացող պետությունների դեմ, որպեսզի իրենք այդ ռուսական առաջարկին նախագծին աջակցություն չցուցաբերեն։ Մա Ֆրանսիան բերում է հակառակ պատից, այսպես ասած, արևմուտքի, հա, պատից առաջադեմ, ինչպես դուք ասացիք։ Չէ, ես չասացի։ Հա, պետությունների կարող են նաև Ասիայում առաջադեմ պետություններ լինել։ Այո, այդ պետությունների կողմից իրենց տարբերակը, և ավելի հավանական է, որ 9 պետություն կաջակցեն այդ նախագծի առաջադրմանը։ Այդ դեպքում նախագիծը կդրվի քննարկման։ Վետո չի դնի Ռուսաստան, թե՞ Ռուսաստանը կարող է դնել վետո, իհարկե, այստեղ խնդիրը հետևյալի մեջ է։ Յուրաքանչյուր առհասարակ փիլիսոփայանք մի քիչ, իրավունք ստեղծում է և պատասխանատվություն։ Եվ եթե որևէ մեկը իր իրավունքը, վետոյի իրավունքը օգտագործում է առանց լուրջ հիմնավորման, առանց լուրջ, այսպես ասած, պատճառաբանության, ինքը կարող է հայտնվել մի վիճակում, երբ իրեն և իր վետոյի իրավունքը ուրիշները սկսեն անտեսել։ Այդպիսի իրավիճակ եղել է Հարուսլավիայի շուրջ, երբ Սլոբոդան Միլոշովիչը որոշեց, որ կոսովարներին պետք է ուժով ճնշել, և հարուսլավական բանակը մտավ Կոսովո, սկսեցին լայնածավալ ռազմական գործողություններ, 10,000-ից ավել զոհեր եղան, և շատ երկար էր դիվանագիտական պրոցեսը միջամտելու, նույնպես Ռուսաստանի Դաշնությունը բլոկում էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բոլոր փորձերը միջազգային գործիք ստեղծել Հարուսլավիայի վրա ազդելու, նաև Թուրքիան, գրեթե նույն դասավորությունները, ինչ որ մենք այսօր ունենք Արցախի շուրջ, և ավարտվեց նրանով, որ ՆԱՏՕ-ն որոշեց շրջանցել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը և հարկադրեց Սլոբոդան Միլոշովիչին ենթարկվել վերջնագրի, ներկայացրեցին իրեն վերջնագիր, և ասացին, եթե չհամաձայնվես միջազգային կոնտինգենտի մուտքը Կոսովո, մենք այդքան ժամանակ ռմբակոծելու ենք ռազմական օբյեկտները, ադմինիստրատիվ կենտրոնները և այլն։ Բավականին երկար ժամանակ Հարուսլավիան դիմադրում էր, 70 քանի օր կարծեմ, թե հազարավոր ռմբակոծություններ տեղի ունեցան, 1000-ից ավել քաղաքացիական անձիկ մահացան այդ գործողությունների ժամանակ սերբերից, բայց մեծ հաշվով այդ դիպուկ հարվածները հիմնականում ուղղված էին ռազմական ինֆրակառուցվածքին և բանակին։ Արդյունքը գիտենք, համաձայնվեց Սլոբոդան Միլոշովիչը, եթե համեմատենք Հարուսլավիան և Սլոբոդան Միլոշովիչին Ալիևի հետ, ապա Սլոբոդան Միլոշովիչը ուներ ավելի լուրջ ռեսուրսներ դիվանագիտական և ցանկացած տեսակի, Հարուսլավիան էլ այդ պահին ավելի լուրջ պետություններ, քան Ադրբեջանը հիմա, և ուներ ավելի լուրջ բանակ, իսկական բանակ ուներ։ Իսկ Ադրբեջանը ռմբակոծությունները այդ թիրախային հարվածներ կգնա, թե չէ, եթե լսենք Ալիևամերց փորձագետներին կգնա։ Ալիևը ընտրել է այդ ճանապարհը պայքարել մինչև վերջ, դա մի քիչ նման է այն մոտեցումներին, որը որ փորձում է Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ներկայացնել, իբրև դե եթե ինչ-որ մի տարածքներ պիտի տայինք, ավելի լավ է կրվով տայինք, հա, հիմա նույն դիրքում գտնվում է Ալիևը, որ եթե ինչ-որ մի որոշումներ պիտի ընդունվեն, ապա ավելի լավ է ռազմական, այսպես ճնշման տակ ընդունվեն, դա շատ պրիմիտիվ, պրովինցիալ մոտեցում է, իհարկե, որովհետև անպատասխանատու մոտեցում է, որը բերում է մարդկային զոհերի։ Ինչու եք համոզված։
Algoritmul ne gorzoguțuneri IPC. Iar că ca Azerbaijani head capvat bazmativ tântesacan, ca acacan arcel vor încor azdețiunul în baiț. Francia e, deci, es nahagai, espes, barțirațirat, încețirat arcel, vă ca iumen vor francian e irdașna chitsnere. Mi-a inacci, arcel. Iar că mi-a inacci, arcel, arcel, mireng, șarjveluen, etuhuțam. Germania, ajaxume, Ait Gorzuntațin, Lehastana, Ajaxume, Ait Gorzuntațin, da, ai spus să fac inside neracante, recuțun, zes, divana ghita ca în șerjana Knerit, vor ca acum aderbejanit și na minerii, Evil Hamaliev, Pativrea, Caroge, Aveli și Atarten. Պատկերներ ընդդեմ Բելգիայի նախարարին չընդունեց հայկական, այսպես ասենք, դիվանագիտական իրականում սա մի իրավիճակ է, որը որ գիտեք, իսկ երբ որ ՆԱՏՕ-ն սկսեց ռմբակոծել Բելգրադը, դրանից մի ամիս առաջ որովե մեկը կարող էր ասել, որ դա հնարավոր է։ Չէ, իհարկե, որովհետև կար Մակյան վտանգության խորհուրդ, Ռուսաստան, nu în Slobodan Milošević, încă Erekva Jerehan Cerce, iar pe Voroșumer, ca ați numit Ușgor Zadrel Kosovarner, idem, Sanko Sunčuner, Hagai, Dataranum, Avarter, Ilia, Kianka. Vor pe scanon, et pe selinum. Tvume vor cen, Kmarsen, Kulkatan, cen banani, băi, te se chef, orinaknere, Rusastani, da, nu sunt, iar pe Harsakum, Ucraina, Ivra. Vladimir Putin ne lerce, tvum vor, cen harnavi, cen ajaxi, cen banani, băi, te se kinci, ia, ciști, dra, hakaraka. Ilham Aliyev depcum, resursele aderbejani, hakadrvelu, iar ke mikani, ankam avelicat, ren, băi, ies cen bacarum, vor, inca vor te grini, col pașiniani, orinaka, ev șaržvi, et rama banuțam, vor, voște jentarkvel, rama banakan, ha, inșurka, akakan. Ճանապարհով շարժվել օբյեկտիվ անհրաժեշտություն, այսպես ասած, ճանաչել խաղաղ կարգավորումը, այլ սրել իրավիճակը, ստեղծել հենց այդ դիմացինի համար պատրվակ հարձակվելու համար, իսկ Նիկոլ Փաշինյանը այդպես վարվեց. Եվ հնարավորություն տալ հետագայում ներքին քաղաքական բանում ասել, որ դե ես կանգնացեի, մինչև վերջ, ամեն ինչ անում էի, բայց իրենք տեսեք չար եւ վատ է դժերը։ Քարամյանի լսենք, տեսեք, մինչ մենք քննարկում ենք արտաքին դերակատարների դիրքորոշումներ, կարևորվում է Մակյան տանցան խորհրդի բանաձևը, որտեղ հավանական բանաձևը կամ խորհրդի նիստը, որտեղ եկեք ֆիքսենք, որ գրեթե բոլոր պետությունները խոսում էին Լաչինի միջանցքը բացելու անհրաժեշտության մասին, կային որոշները, որ Աղդամի անուն էին տալիս, կային որոշները, որ այլ ընտրանքային, բայց ոչ ոք չէր ասում, որ ոչ պետք է փակվի Լաչինի միջանցքը։ Տիկին Քարամյան, մինչ այս պրոցեսները գնում են Արցախում ինչ որ ներքաղաքական պայքար է սկսվել, արդյոք Արցախում այդ ներքաղաքական պայքարը կարող է աջակցել նրան, որ Լաչինի միջանցքը բացվի կամ փոփոխություն է իշխանության հավանական։ Եկեք սկսենք նրանից, որ մենք հստակ ինֆորմացիա չունենք, թե դա ինչ խմորումներ են, այսինքն չենք հասկանում, որ ուժն է այնտեղ, ոչ մի ուժ, բացի Արտուր Օսիպյանից, ոչ մի առաջարկ չի անում այս իրավիճակից դուրս գալու համար, դրա համար ես չեմ ուզում այդ ներքին խրդողությունների մասին խոսել, ես կխոսեմ, չեմ էլ ուզում, ճիշտ ասած, որովհետև ես միշտ ասում եմ, որ հաշվի առեք, որ Արցախը օկուպացված է, Թուրքիան ու Ռուսաստանը Արցախը կիսել են իրար մեջ, այսինքն հադրութում հիմա նստած են Թուրքիան, հայկական մասում նստած է Ռուսաստանը, բայց իրենք միասին են, համաձայնեցված են գործում Արցախում, այսինքն իրենց նպատակն է հայաթափել Արցախը, վերջնական լուծարել իշխանությունը, պետականությունը, որպեսզի իրականանա Իլհամ Ալիևի այդ բանը, էլի, վաղի մի երազանքը, որ չկա այդպեսի պետություն Արցախ և կա միայն հայ բնակչություն, որը կազմում է իր երկրի ոչ այնքան մեծ փոքրամասնությունը,
Ես ինչ որ վերաբերվում է Արցախին, հա։ Հիմա ես ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Ես անընդհատ ասում եմ, որ մենք 30 տարվա ընթացքում չենք կարողացել միջազգային ասպարեզում խոսել այն լեզվով, որը որ միջազգային հանրությունը հասկանում է, հա։ 20 թվականի պատերազմից հետո, ճիշտ է, բացերը շատ-շատ էին, մենք անընդհատ սենց ծեծում էինք բոլոր դռները, բայց ոչ մի պատասխան էլ չէինք ստանում, նույնիսկ պատասխան չէինք ստանում, իրենք մեր նամակները ստանում են, թե ոչ, բայց այս վերջին բլոկադայից հետո, երբ որ մենք անընդհատ խոսում ենք նրա մասին, որ Արցախի ճգնաժամը դա ոչ թե սով է, դա ոչ թե ինչ-որ հումանիտար աղետ է, այլ սա քաղաքական խնդիր է, սա քաղաքական ակտ է, որով որ Ադրբեջանը ուզում է նսեմացնել մեր ինքնորոշման իրավունքը, ինքնապաշտպանության իրավունքը և ենթարկեցնել մեզանից, մեզ առաջարկում են դառնալ Ադրբեջանի քաղաքացիներ, հա, այսպես կարճացենք։ Եվ ինձ թվում է, մենք հասել ենք նրան, որ միջազգային ասպարեզում սկսել են հասկանալ, որ հայկական երկու պետական պետությունների, իշխանությունների և հասարակությունների տեսակետները, այս խնդրի վերաբերյալ, Արցախի ճգնաժամի վերաբերյալ, տարբերվում է իրարից։ Եվ այս վերջին շրջանում, որ արդեն ամբողջությամբ է փակվել, որ նույնիսկ Կարմիր խաչի մեքենաները չէին անցնում, շտապօգնության մեքենաները չէին անցնում, մեզ ասացին, դուք կարող եք փաստեր բերել և այդ բլեֆը, որ Ադրբեջանը ներկայացնում է, որ ճանապարհը բաց է, դուք կարող եք մեզ ներկայացնել, որ դա այդպես չի։ Ու մենք դա ապացուցեցինք, մենք գնացինք այդ կամուրջը, մենք փորձեցինք մի ամբողջ օր, 4 ժամ մենք 25 լրագրողներով այնտեղ կանգնեցինք, ապացուցեցինք, որ ճանապարհը փակ է, ոչ մի մեքենան դեղով չի անցել, պլյուս մենք… Հիմա ինվերնատարներն թույլ չի տալիս, որ անցնի։ Դրանից հետո արդեն ինվերնատարները գնացին և ցույց չտվեցին։ Խնդիրը սրանում է, որ ես ուզում եմ շարունակել պարոն Արզումանյանի միտքը, որ միջազգային հանրությունը արդեն ու այդ Ֆրանսիայի Էմանուել Մակրոնի հայտարարությունն էլ հենց դրա մասին է վկայում, որ արդեն դիվանագիտական ճանապարհները սպառվում են։ Դա դատապարտում է և ճնշումից է խոսում։ Այսինքն արդեն հասկանում են, որ Ադրբեջանը այն երկիրը չի, որի հետ կարելի է դիվանագիտական ճանապարհով ինչ-որ բանի շուրջ պայմանավորվել կամ իրեն պարտադրել, կատարել նույնիսկ միջազգային դատարանի որոշումները եւ այլը, եւ սա իհարկե արդեն նախազգուշացում էր Իլհամ Ալիևին, որ կարող են լինել նաեւ այլ գործողություններ, հա։ Հիմա տեսեք Իլհամ Ալիևը ինչ է անում։ Ուրեմն 20 թվականի պատերազմից հետո նա միանգամից հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղ այլապես չկա, հայեր ընդհանրապես մոռացեք միացումի մասին, իր նպատակը դա էր, հա, միացում չկա էլ, վերջ չի լինելու երբևիցե, և նա անընդհատ տանում էր նրան, որ փոքրամասնություն է կամ չգիտեմ ինչեր էր ինքը որինում եւ այլ եւ այլ, դրանից հետո ինքը խոսքերը փոխեց, ինքը ասեց Լեռնային Ղարաբաղում ապրում են տերորիստներ, որոնք առաջին պատերազմի ժամանակ մեր ազգաբնակչությանը տեղահանել են, սպանել են, գենոցիդի են ենթարկել եւ այլ եւ այլը, սակայն այդ բազմամարդ միտինգները, որ Ստեփանակերտում տեղի ունեցել, որտեղ ամբողջ աշխարհը տեսել է, որ այնտեղ շատ երեխաներ կան, կանայք կան եւ շատ քիչ զինվորականներ կան, սա ապացուցել է աշխարհին, որ ոչ, այնտեղ всё-таки բնակչություն է։ Սկզբից Իլհամ Ալիևի նպատակն էր ապացուցել միջազգային ասպարեզում, որ հայերը բնիկ են, այսինքն բնիկ չեն, իրանք եկել են, իրենք զավթել են մեր երկիրը եւ այլ եւ այլ։ Սա չանցավ, հետո ինքը անցավ դրան, որ այնտեղ տերորիստներ են, այդ էլ չանցավ, հիմա ինքը ըստ երևույթին շատ լավ հասկանում է, որ իր վրա շատ մեծ ճնշում է լինելու, միգուցե նույնիսկ ռազմական ճնշում է լինելու, ինքը անցել է հաջորդ էտապին, ինքը շատ արագ հիմա փորձում է հայկական իշխանությունների եւ ռուսական կայազորի հետ մեկտեղ տեղահանել հնարավորինս շատ մարդկանց,
Մենք արդեն այս մի քանի օրվա ընթացքում տեսնում ենք, թե ինչ թափով են արդեն սկսել, այսինքն արդեն 100-ի մոտ մարդկանց ամեն օր հանում են այնտեղի։ Եվ տեղեկություններ կային, Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում ասում էր, որ թույլ չեն տալու ներս մտնել։ Թույլ տալու, այո, իհարկե, մենք հիմա դա էլ պետք է ապացուցենք, մենք պետք է գնանք այստեղից կամուրջ և ապացուցենք, որ եթե ճանապարհը բաց է, ապա ինչու այս կողմից չկա շարժ, հա? Եթե Ֆիգարոյի, այո, Հայալ, հիմա ասել է, վաղուց ասել է, որ արցախցիները կարող են թողնեն Արցախը, բայց հետ չեն գալու։ Ես չեմ հասկանում, վարչապետը, Հայաստանի Հանրապետության վարչապետը ինչու այդպես ձևավորում, ինքը իմ կարծիքով իրավունք չունի այդպես հայտարարել։ Դե ինքը վաղուց է արդեն Ալիևի բարերը կրկնում։ Իրավունք չունի այդպես հայտարարել, այստեղ ոչ մի նորություն չկա հայկական կողմի համար։ Այդ քաղաքականությունը, որ Իլխան Ալիևը վաղուց ձևավորում է, իրականացում է, հարց ողակի ինչու հայկական իշխանությունը այդ պրոցեսի մեջ։ Տիկին Քարամյանին մի հարց ու անցնենք ձեզ, պարոն Արզումանյան։ Հիմա Ֆիգարոն ֆրանսիական լրատվամիջոց տեղեկացնում է Հավանական Նոր Շարասյան մասի եւ այստեղ նշում է պաշտոնյաները, որոնք պետք է ուղեկցեն։ Եթե դա տեղի ունենա եւ ինչպես նշեցի, սահնացած տեղեկություն չլինի, դա կաջակցի ընդհանրապես Ֆրանսիայի նոր բեռնատարների, այսպես ասենք, մուտքը Լաչինի հատված, դա այսպես դիվանագիտական քայլ է, դա արդյոք մեզ ճնշում է Ադրբեջանի վրա։ Նայեք, Ադրբեջանի համար Լաչինի Միջանսկի բացումը հավասարազոր է Արցախի ճանաչմանը։ Սա մենք պետք է բոլորս ֆիքսենք, որովհետև ինքը հենց դրա համար էլ այդքան ջանում է, որ այդ ճանապարհը չբացվի, որովհետև ինքը գիտի, եթե կապը Հայաստանի հետ պահպանվում է, ապա Արցախը ոտքի է կանգնելու, ինքը չի կործանվելու եւ չի խեղճանալու Ադրբեջանի արդյունքը։ Դրա համար իրենք անդադ այդ Աղդամի ճանապարհն էին բանանում, Աղդամի ճանապարհը դա նշանակում է վերջնական արդեն հայաթափում եւ կործանում Արցախի։ Դրա համար հիմա մենք անդադ ասում ենք միջազգային ասպարեզում, երբ որ մենք նամակներով թե թեկուզ եւ հանդիպումներով մենք անդադ ասում ենք, որ եթե նույնիսկ դուք չեք կարողանում այնտեղ ուղարկել ձեր դիվանագետներին, այսինքն դուք ասում եք Ադրբեջանը թույլ չի տալիս, առաջինը ով է Ադրբեջանը, ով է Ալիևը, որ թույլ չի տալիս միջազգային խոշոր պետությունների դիվանագետներին մտնել, այո, Կասպրշիկին չեն թողել, այդ առաջինը, երկրորդը, եթե նույնիսկ ինքը թույլ չի տալիս, դուք կարող եք այնտեղ ուղարկել հումանիտար կազմակերպություններ, որոնք որ կմտնեն եւ փաստահավաք կանեն եւ տեղում կորոշեն ինչ է կատարվում եւ այլը եւ այլը։ Երրորդ տարբերակն էլ կա, եթե Ադրբեջանը թույլ չի տալիս ձեզ, այնքան ասում է, որ դա իմ տարածքն է, դա իմ ժողովուրդն է, թող դեր տարածքով գան մտնեն, բայց մտնեն Ստեփանակերտ, մտնեն եւ տեսնեն, թե ինչ է այնտեղ կատարվում եւ զեկույցներ պատրաստեն։ Սա է հիմա խնդիրը, որ Ալիևը հիմա էլ խնդիր ունի ապացուցի, որ ճանապարհը բաց է, մարդիկ հանգիստ գնում, գալիս են, բայց… Պարոն Արզումանյան, քաղաքական իմաստով ինչ է նշանակում այս ծաներ, ծանրագույն շրջանում, երբ որ սովամայության դեպքը արդեն և Ադրբեջանը արգելում է հումանիտար բեռների մուտքը Արցախ, որի հետևանքով ծանրագույն վիճակ է, Ռուսաստանի Դաշնությունը ներկայացնում է պլան, այսպես ասենք Լավրովի երկրորդ պլանը, որը Արցախի տարալուծման մասին է Ադրբեջանի կազմում, առանց որևէ կարգավիճակի, առանց նույնիսկ Լեռնային Ղարաբաղ անվան, առանց մի նշման, որ լինելու է դա հայկական կառավարման ներքո գտնվող տարածք, այսինքն ինքնավարության մասին նշույլ էլ չկա։ Ինչու հենց այս փուլում ներկայացվեց եւ կա էլ ընդրանք դրան։ Չէ, դա Ռոբերտ, ես քեզ չեմ համաձայնին, որ այս փուլում հայտարարում, ուղղակի չգիտեմ ինչու հայկական իշխանական ոլորտում եւ փորձագետները բավականին շատ կարճ հիշողություն ունեն։ Նման հայտարարությունը տեղի ունեցել 2020 թվականի երկրորդ Արցախյան կամպանիայից վերջացնելուց հետո։ Այն ժամանակ Ռուսաստանը հստակ հրապարակորեն հայտարարել է, որ Արցախի հարցը փակված է, Արցախի ստատուս չկա, այդ հարցը փակված է։ Тоест ավելի շուտ Ադրբեջանը կրկնում է այն կոնսենսուսը, որի հասել են ռուս-թուրքական ռազմավարական դաշնքի ներքո։ Պետք է հասնել, որ Ադրբեջանը ընդամենը փոքր եղբայրն է ճակետներում, մի փոքր երկիր է, որը մտնում է եւ կատարում է ռուս-թուրքական աշխարհակահաղակական համընկնող շահերի դաշնքի աշխատանքը։
Dramar, este în verluțiune mece, nerețec, Ilham Aliyev-i Khayelere, ce în verluțiune? În samar, da, e cortacana, e rotacana. Este poțul meu, Haskanal, inși când ne une Rusastana, inși când ne une Turcia. Ar trebui că dașin că munume e vașhatul meu, Haravain, Kovkasul meu, Hayastanul, e țavoc sărti, dașarul acum meu, iar că munem dașna chisnel. Dramar, Ilham Aliyev-i inci mătasum, Ilham Aliyev-i inci asum, Ilham Aliyev-i Haskasul meu, bunică mătele pacul meci. Բայց այդ փակուղին կառուցված է ոչ թե միայն Իլհամ Ալիևի համար, այդ փակուղի մեջ է նաև Ռուսաստանը եւ Թուրքիան։ Այնինչ է տեսնում եք Ուկրաինայում, որտեղ Ռուսաստանը նույնպես մտավ փակուղի մեջ եւ չգիտի ոնց լուծի այդ խնդիրը։ Նույն խնդիրը մենք ունենք Հարավային Կովկասում, եւ Հարավային Կովկասում է սկսել այդ ամեն ինչը 2020 թվականին։ Իսկ հիմա այստեղ ինձ համար այստեղ հիմնական խնդիրը այն է, որ հայկական կողմը, հայկական քաղաքական դերակատարները, իշխանությունները չեն ուզում համաձայնվել ի վերջո իրականության հետ, որ Արցախի խնդիրը դա քաղաքական եւ աշխարհակաղակական խնդիր առաջինը, որ աշխարհի Արցախի խնդիրը դա ընդհանուր հայության, հայկական պետականության խնդիրն է, որ Արցախի խնդիրը դա հայկական հարցի մի մասն է։ Մենք ինչո՞ւ չգիտեմ, մոդեռնագին տես, ինչ որ ֆանտազիաների մեջ փորձում եք տարանջատել Արցախի հարցը, փորձում եք առանձին լուծել այդ հարցը, փորձում եք քաղաքական եւ աշխարհակաղակական տարածքները, այդ մոտեցումները հանել հարցից։ Ես հասկանում եմ ոնց է աշխատում եւ ինչու է աշխատում Իլհամ Ալիևը։ Ես մոտորապես հասկանում եմ ինչ քալի անում Պուտին եւ Էրդողանը։ Ես մոտորապես հասկանում եմ ինչ անում Արևմուտքը։ Բայց ես չեմ հասկանում ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Որտեւ Նիկոլ Փաշինյանի քայլերը կամ իրականությունից կտրված են լրիվ, կամ Նիկոլ Փաշինյանը շարունակում է այն խաղը, այն քաղաքականությունը, որը ձևավորում է Ռուսաստանը եւ Թուրքիան։ Նիկոլ Փաշինյանի քայլերը տեղ չեն թողնում երրորդ, չորրորդ ինչ որ գործ զոնա է դեր, որ կարող ես ընդհանրությունների մեջ մտնել։ Ինչ պետք է արի իշխանությունը։ Իշխանությունը ի վերջո պիտի կանգնի, կատարի իր ֆունկցիաները, որի համար իր ընտրել են։ Ողջ իշխանությունների, բոլոր իշխանությունների ֆունկցիանը ապահովել իր երկրի անվտանգությունը, իր քաղաքացու անվտանգությունը։ Եվ չգիտեմ ինչու բոլորը մոռացել են, որ Արցախի հայության ձերքին կար հայկական անձնագիր։ Իրանք հայկական իշխանություն, իրանք հայկական պետականության քաղաքացի են։ Հորինվում են, ինչը գիտեմ, արհեստական լուծում են, որոշում են, որ դրանք Արցախում են, դրաման իրանք մեր քաղաքացի չեն, նույն ձևի կարող են ասեն, որ Հայաստանը ոչ թե լքած թողած, դուրս եկած հայերը, որ իրավունք չունեն մասնակցել ընտրությունների, նույն ձևի հայկական քաղաքացի չեն, հայ քաղաքացի չեն եւ այլ եւ այլ, իրանք էլ չեն մասնակցում ընտրությունների։ Հայկական իշխանությունը ոչ թե փորձում է գտնել լուծումներ, որը նպաստում են հայկական պետականության, պաշտպանում են հայկական քաղաքացու, բայց մտած են եւ լրիվ մեկ ու մեծ կատարում են այն քաղաքականությունը եւ ռազմավարությունը, որը իրականացում է Ռուսաստանի Թուրքիայի դաշնակցությունը։ Դաշինքը իմ ինձ համար դա անհասկանալի է։ Ես չեմ կարողում գտնել պատասխան, ինչու Նիկոլ Փաշինյանը եւ Իրան կառավարությունը ձևավորում են այդպես քաղաքականություն, որտեղ դա այնքան աբսուրդային է ստացվում։ Այն հայտարարությունը, որ ամեն Նիկոլ Փաշինյանը ինքան աբսուրդային են, որ չգիտես ինչի մասին մտածես, վերջի 2-3 օրվա առաջ, որ ինքը սկսել է արդեն անկախության հրճակագրի մեջ մտածել, որ պիտի ինտերպրետացիաներ ունենա, ուրիշ խմբագրություններ ունենա ճակետներում, ինձ համար անհասկանալի է, ոնց է մտածում քաղաքական եւ պետական գործիչը, որ նման հայտարարություն է անում, մնացած հայտարարությունը հիմա չի հիշենք։ Դրա համար նորից եմ կրկնում, ես հասկանում եմ ինչ են անում մնացածները, գործակատարները։ Ես չեմ հասկանում ինչ անում Նիկոլ Փաշինյանը, Արայիկ Հարությունյանը հասկանալ է ինչ անում։ Կոլաբորացիոնիստի ռեժիմը, որը կարծանում է ռուս-թուրքական կամքը, այնտեղ հասկանալ է այնինչ, ես համաձայն եմ Մարգարիտա հետ։ Մարգարիտա, ես պատրաստ չեմ դրան նման եզրակացություն, ես որպես քաղաքացի պատրաստ չեմ գալ նման եզրակացության, որպես մասնագետ, որպես փորձագետ, որպես մարդ, ես դրան պատրաստ չեմ։ Իսկ ես կարող եմ ասել, որ երբևիցե 30 տարվա ընթացքում Արցախի իշխանությունները ինքնուրույն քայլեր չեն արել եւ իրենք միշտ էլ կատարել են Հայաստանից եկած հրահանգները։ Այսինքն այն ինչ որ այսօր անում է Արայիկ Հարությունյանը, ինքը նպաստում է, որպեսզի Արցախը հայաթափվի, դա այդ հրահանգը գալիս է Երևանից։ Վերջի ժամանակներ իրանք հայտարարել են Նիկոլ Փաշինյանը, որ Արցախի քաղաքականությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը արդեն սինխրոնիզացված չեն։ Արցախը իրականացնում է սեփական քաղաքականություն։ Այդ դա մանիպուլյացիա է, թե մանիպուլյացիա ես չեմ կարող, բայց կա ինչ որ հույս, որ իրոք դա Արայիկն է, եւ մենք հույս ունենք, որ կարող է Հայաստանում, Երևանում քաղաքական գործիչները, ուրիշ դեպքում քաղաքական պետական գործիչները մնան հայկական։
Este noriți să-mi cărăcunăm, vorbesc smart, vorbesc halacație, este patrașim, nu am iezracatul cea în gal. Bați bolor, contextnere, năpasnere, berume, da, iezracatul. Zruțin mi-a stăg nea pe unul aivăzianin, sorabara e sorărin care lăsel vor, hori vrea miceaz gain, ușa razbaca, rusa asta nu-i dau știunțiune. Ev, iete na cangdum, ev machia, în tank, ți-am hortum, asme vor, ahdami ceana panel, pet, kebat, filacinin, zugaher. Ուրեմն այլ տարբերակ չկա, եթե գետնի վրա կանգնած ուժը այդպեսի բան է ասում, ի՞նչ այլ ընտրանք կա դրան, դուք ի՞նչ կարծիք ունեք։ Եթե չլիներ այլ ընտրանք, ապա արդեն իսկ կգործեր այդ ճանապարհը, որը որ մերժվել է հայ ժողովրդի կողմից, փակվել է այդ ճանապարհը բետոններով եւ ասել են, որ մենք ստեղից ոչինչ չենք ընդունում, որովհետեւ դա հպատակեցման, դա մարդկանց կամքը շահագործելու եւ նրանց իրավունքները ոտնահարելու միջոցա, դա նաեւ դա ոչ միայն այլ ընտրանք հա հումանիտար օգնության ճակերտների մեջ, այլ նաեւ դա խարխրելու է կամ ավելի ճիշտ միջանցքի բերձորի միջանցքի խարխրված կարգավիճակը լեգիտիմացնելու է, այսինքն մենք այդ իրավունքը տալու ենք նրանց, մեր իրավունքը հանձնելու ենք նրանց, այսինքն կարելի է շրջանցել Ռուսաստանի ռեկոմենդացիան այս բանը։ Միանշանակ ոչ թե կարելի, այլ պարտավոր ենք դա անել, որովհետև եթե իրենց ռեկոմենդացիաներով շարժվենք, մենք պետք է կամ գոյություն չունենանք, կամ գոյություն ունենանք որպես Ռուսաստանի մարս, կամ չգիտեմ, Թուրքիա ինչ որ վիլայետ դառնանք։ Բնականաբար մենք ունենք մեր արժեքները, մեր գաղափարներն ու սկզբունքները, ու այդ սկզբունքների, արժեքների, գաղափարների հիման վրա է, որ կարողանում է դիմակայել Արցախում հայ ժողովուրդը, չնայած մենք բոլորս միասին տարապում ենք, բայց միևնույն ժամանակ մեր մեջ վեհությունը խոսում է, որովհետև հպարտանում ենք այդ մարդկանց ու իրենց մենակ ծափեր ու իրենց առաջ խոնարհվելա պետք, որ կարողանում են այդ սովի ու ճգնաժամի մեջ դիմակայել, այդ ամբողջ պատասխանատվությունը իրենց վրա նաև կրել։ Մենք Ես առնչությամբ այդ փաստահավաք առաքելության մասին խոս գնաց, մենք որ պետք է ՄԱԿ-ը այնտեղ, գիտեք, երևի ժամանակներ առաջ պետք է արդեն գնացած լինեին, բայց խաթարվեց այդ գործընթացը։ Մենք օրինակ ստեղ ՄԱԿ-ի գրասենյակի առաջ, որ արդեն ամսից ավելա պիկետ ենք անում, իրանց ղեկավար կազմի հետ հանդիպեցինք 2 օր առաջ եւ նշեցին, որ մեր տված փաստերը, արդեն 2 փաթեթ տվել ենք, 400-500 մոտավորապես տեսանյութեր եւ նյութեր են, ասենց ասած, բավականաչափ օգտագործելի դարձրել, որտեղ փոխանցել են Նյու Յորք։ Մենք շարունակում ենք այդ գործընթացը եւ կոչվում է տան պատմություն Արցախից, խնդրում ենք մեր համակարգացիներին, որպեսզի նկարահանեն իրանց տան եղածը, պաշարները, չգիտեմ, խանութների վիճակը եւ ուղարկեն մեր էլեկտրոնային հասցեին բացումի կամ մեր Facebook-յան աճին, որպեսի փոխանցենք միավորված ազգերի կազմակերպության գլխամաս, որը որ շատ կարևորվելու է։ Նաև կոչեմ անում Արցախի մեր համերկրացիներին, որպեսի համերաշխ լինեն, որտեվ իրանց համերաշխությունը, իրանց համատեղ աշխատելը ու չտրվելը պարակտվածության, որին որ ձգտում է, թե թշնամի կողմերն են ձգտում, դա մեզ ավելի ոգևորում է ու ուժ է տալիս ու ավելի նպաստում է մեր լավ աշխատանքին, նենց որ նաև ներքաղաքական պայքարը, այո, հատկապես ներքաղաքական պայքարին է վերաբերվում, որտեղ ամեն ինչ կորցված է, հիմա պետք է վերականգնենք, ոչ թե կորցված է ինչ որ մեկը տիրություն անի։ Եվ մյուս կոչս, որ ցանկանում եմ անել, դա Սփյուռքին է մեր, Սփյուռքի տարբեր օջախներին, որոնք որ արդեն իսկ ոտքի են կանգնել, վեր են կացել եւ թույսը տարածում են ՄԱԿ-ի գրասենյակների դիմաց, իրականացնեն Արցախի բողոքի, բարձրացնեն Արցախի բողոքի ձայնը, որը շատ կարևոր է, որովհետև Արցախի քաղաքական ձայնը բարձրանում է, բարձրաձայնվում է իրենց կողմից եւ ներկայացվածությունը ապահովում աշխարհի տարբեր երկրներում ու ազդեցություն է ձեռք բերում Հայաստանը, Արցախը այդ երկրներում։ Հետևաբար, հա, նաեւ ուզում եմ նշեմ, որ այսօր Երուսաղեմում էլ է տեղի ունեցել այդ միջոցառումներից, հա։ Այսինքն դուք փափուկ մեթոդները, այս քաղաքացիական ակտիվությունը, ճնշումները, միջազգային հարության հետ ակտիվ շփումները եւ նրանցից ակնկալիքը ավելի մեծ ճնշումներ, դա է միակ մեթոդը համարում։ Միակ մեթոդը չեմ համարում, տարբեր մեթոդներ կան, այդ թե գործածելի դե բազմաթիվ ատոմային ռումբներ։ Այդ հանրային դիվանագիտության տրամաբանության մեջ եղած մեթոդներից է, որը մենք բանեցնում ենք ու փաստացի ստացվել է մեր մոտ, որ մարդկանց մոտ Լոս Անջելեսում երբ որ ճանապարհ են փակում, Արցախում
aproch mer khagakatsin ոգևորվում է ու պատրաստական է էլի դիմակայել, էլի մի քիչ ճնշված ապրել, չգիտեմ, մի քիչ ծուխ պայմաններում ապրել, բայց դիմադրել է ամեն ինչին, ու այդ ոգևորությունը անընդհատ որ փոխանցվի, այդ վերջին պահին չենք գա ու ամեն ինչ կորցնենք, կշարունակենք մեր ճանապարհը միասնական ու կստացվի այն, որ ի վերջո մակը բանաձև կընթունի, այդ բանաձևում կնշվի, որ պետք է բացվի ճանապարհը, ի վերջո եթե չբացեն, կստիպեն ինչ-որ մեթոդներով, այդ սանկցիաներ կլինեն, բռնի ուժը կլինի իրավունքի հիման վրա կամ հենց մեր կողմից իրականացվող քայլերը կարան լինեն հայկական կողմը նկատի ունեմ, որով չի կարա չբացվի, այլ ընտրանք չունի միջանցքի կամ ճանապարհի բացում։ Պարոն Ղուկասյան, կխնդրեմ նաև բացատրեք այս միջանցք փակելու գործողության քաղաքական կողմը։ Պարոն Այվազյանի բառերում ես բռնեցի ենթակայացնել բառը։ Այ շատ է խոսվում, որ քանի որ գետնի վրա գտնվող ուժը առաջարկում է բացել աղդամը, ուրեմն տարբերակ չկա, Ադրբեջան կարող է ավելի կոշտ միջոցների գնալ եւ ռուսները ասեն, դե մենք ձեզ ասում ենք, չէ՞, որ բացեք, կներեք, բայց չեն կարող ապահովել ձեր անվտանգությունը եւ այլ։ Այսինքն դուք ինչ եք կարծում ես մասով։ Ու իրականում ես կարծում եմ, որ անցակետը ադրբեջանական դրվել է Լաչինի միջանցքում Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական որոշմամբ, անձամբ տիրապետելով այն փաստերին, որոնք որ հայտնի են բոլորին, յուրաքանչյուրը կարող է հասկանալ, որ այսօր չկա միջանկյալ օղակ կառավարման Վլադիմիր Պուտինի եւ Արցախում ցանկացած որոշման միջև։ Տեսեք, Ռուսաստանի Դաշնությունը հիմա Արցախից տեղահանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ունեցող արցախցիներին։ Մոտ 4000 մարդ Արցախում ունի Ռուսաստանի Դաշնության անձնակիր, քաղաքացի Ռուսաստանի Դաշնության նաև, եւ Ռուսաստանի Դաշնությունը որոշում է կայացրել, մարդիկ հավանաբար դիմել են, որ ինչ որ միջոցներ ձեռնարկեք եւ այլն, որոշում է կայացրել, ով է կայացրել, նորից եմ բնդում, անձամ Վլադիմիր Պուտին, այդ մարդկանց դուրս բերել։ Նպատակ չեն կարա թույլ տան, որ ենթադրենք վաղը սովից մահանա Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Արցախում։ Ինչ է Արցախի գումանիտար իրադրությունը այս տեսակետից։ Մի կողմից արցախցիները, Արցախի հասարակությունը դիտարկում է Ռուսաստանը որպես իր գլխավոր ռազմական գործընկեր, հավատարիմ է եւ տարիներ շարունակ քարոզ է գնացել, գործակալական լուրջ ցանց է ստեղծվել Արցախում, պատերազմը դա ցույց տվեց։ Եվ Արցախը կարելի ասել ռուսամետ հասարակություն։ Այսօր է, այսօր էլ է այսպես։ Մենք չունենք որևէ մի նշան, որ դա այդպես չէ։ Մի հոգի ռազմաբազա է, մոտ ցույց էր անում։ Դա նշան չէ, եւ այդտեղ պլյուս 10 քաղաքական ուժերի մասին է առաջի հերթին։ Հասարակությունը քաղաքականից է կտանջատեկի։ Բայց իրողությունը սա է, բոլոր մեսիջները, որոնք որ աշխարհին ուղարկվել են այս ընթացքում, բոլոր միտինգները եւ այլն, ուղղված են եղել մի բանի, Ռուսաստանին մանդատ տվեք, ուրիշ ոչ մի բան, ամբողջ հիմա պատկերը հետեւալն է. Ռուսաստանը պահում է սովի մեջ Արցախային ու պահելու է այնքան, մինչեւ իրեն մանդատ չտան այդ տարածքում գտնվելու համար։ Ադրբեջանը այստեղ եւս դերակատար է իհարկե, բայց առանց Ռուսաստանի գծած քաղաքականության դա չէր իրականացվի։ Սա հանցագործություն է, բայց այսօր Ռուսաստանի քաղաքականությունը հենված է անցավոր Աֆրիկայում փորձում են սով հրահրել, մինչ այդ հումանիտար Պրիգոժինը պայթած երկնքում, Պրիգոժինը դա իրենց ներքին հարցն է, բայց ո՞նց են մարդիկ իրենց շահերը առաջ տանում։ Եվրոպան մրսելու է գազի մատակարարումը դադարեցնում է, շանտաժ եւ այլն, Եվրոպան շանտաժին չի ենթարկվեց։ Հիմա Աֆրիկան սովից մեռնելու է, աշխարհը այդ շանտաժին դիարձակ։ Ցորենի գործարքը դա Արցախի հարցում նույն դրությունն է, նույն մոտեցումն է։ Արցախցիները մեր
ենթականերն են, մենք իրենց բոլորին միջև վերջին մարդն ընդեղ կկոտուրենք, դուք պիտի մեր պահանջը կատարեք, մեզ պիտի տակ մանդակ, ճանաչեք մեր ընդեղ ներկա լինելու իրա։ Բայց դա Ռուսաստանը ինչին է պետք մանդատը։ Ռուսաստանը պիտի Արցախը նվիրի Ադրբեջանին, երբ որ հասունանա ժամանակը Ադրբեջանին միութենական պետություն մտնելու ժամանակ։ Հայաստանը այսօրվա ղեկավարությունը պատրաստ է, այդ քայլին Ադրբեջանի ղեկավարությունը պատրաստ է, խնդիրը Ուկրաինան է։ Ուկրաինայում հարկավոր է հասնել հրադադարի, որպեսզի Ռուսաստանը կարողանա իր շահերը, դա Մոսկվայի պլանն է։ Եթե մենք մի քիչ հետ գնանք եւ իսկ 20 թվականի պատերազմը ինչ է։ 20 թվականի պատերազմը քրեական տեսակետից ցանցագործություն։ Ագրեսիվ պատերազմը հանցագործություն է, հոդված կա քրեական օրենսգրքում։ Բոլոր պետությունների դատապարտվում է, արգելվում է քրեական հետապնդվում է ագրեսիվ պատերազմ վարել։ Հիմա եթե մենք ցանկացած հանցագործության մասնակիցների դերերի տեսակետից, հա, մի հատ հասկանանք, իսկ դերերը ինչպես են բաժանվում։ Վլադիմիր Պուտինը իմ կարծիքով հանդիսանում է այդ հանցագործության դրդիչը։ Ինքն է դրդել մնացած բոլոր մասնակիցներին հանցագործությունը, այդ հանցագործությունը իրականացնելու համար։ Այդ հանցագործության կազմակերպիչը Ռեջեփ Թայյիփ Էրդողանն է։ Իր ուժերով է գծվել ադրբեջանական ռազմական գործողությունների պլանը, հավաքվել են անհրաժեշտ ռազմական ռեսուրսներ արտաքին, այդ վարձկաններից սկսած F-16-ներով վերջացրած այնտեղ եւ այլն եւ այլն, կազմակերպչական բեռը հանցագործության ամբողջությամբ եղել է իր ուսերին։ Իլհամ Ալիևը եղել է այդ հանցագործության իրականացնող, ինքը ընդունել է բոլոր այն պետական որոշումները, որոնք որ հարկավոր էր այդ պատերազմը ցանցազերծելու համար ընդունել։ Նիկոլ Փաշինյանը ինչ դերում է։ Նիկոլ Փաշինյանը այս խմբի մեջ օժանդակող է, ինքը արել է այն ամենը, որպեսզի օժանդակողը ինչ դերակատարություն ունի, նախ որպեսզի այդ հանցագործությունը ավելի հեշտ լինի իրականացնել։ Նիկոլ Փաշինյանը արդեն պարզում է հանձնաժողովը այդ քնիչ, որ ընդունել է որոշումներ մեր կառավարությունը, որոնք թույլատրել են Արցախի պաշտպանությունը, առաջի զորամիավորման մոտոհրաձիկային զորամասերը կրճատվել են, ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերը լուծարվել են, իսկ մենք գիտենք, որ որտեղ է ճեղքումը տեղի ունեցել։ Ջեբրայիլ, չէ, այդ ուղղությամբ, որտեղ որ առաջի զորամիավորումը պիտի ռեզերվային ուժ իրենից ներկայացնեն, ով է ընդունել որոշումը, կառավարություն, իհարկե ըստ օրենքի ներկայացրել է նախարարը պաշտպանության, նա էլ այսօր ասում է, որ գլխավոր շտաբի պետն է առաջարկել այդ որոշումը եւ այլն։ Թողնենք այդ մեկ ռազմական ոլորտում թույլատրել են բանակ, դիվանագիտական ոլորտում, դիվանագիտական ոլորտում ընդունել են որոշումներ, որոնք որ թշնամուն հնարավորություն են տվել արդարացնել ուժ գործադրելու քաղաքականությունը։ Մերժելա Նիկոլ Փաշինյանը, հայտնի է դաստը Մինսկի խմբի առաջարկ, ասել է մենք հետ չենք վերադառնալ։ Եկեք առաջ կա զարգացումներ ընդառաջում։ Սա ինչի է կարևոր մեզ հասկանալ։ Մենք հիմա ինչ ենք գնալու։ Կա իրավիճակ, ինչ որ մի պետություն շրջափակել է ժողովուրդ, փորձում է սովամահ ճնշել այդ ժողովուրդը սովը, առհասարակ ցեղասպանության 1915 թվականի զոհվածների մեծ մասը սովից են մահացել, մարդկանց կուտակել էին համակենտրոնացման ճամբարներում եւ սովի էին մատնել, շրջափակել էին, չէին թողնում որ այնտեղ մարդիկ սնունդ ունենան։ Հայերը այդպես են զոհվել մեծամասնությունը, կրկնվում է պատմությունը, ճիշտ է, հայկական հարցի ոչ միայն այսպես ընդհանուր համատեքստում է դատարվող այսօր բանը, այլ մեթոդաբանությունն է նաեւ նույն։ Եվ այս դասավորության մեջ, որը պիտի լիներ Հայաստանի պահվածքը, բնականաբար Հայաստանը պիտի սպառնալիք հնչեցներ, եթե չեք ապա շրջափակում, մենք ուրեմն ճանաչելու ենք Արցախի Հանրապետություն։ Նա մնավանդ, որ Արցախի քաղաքական ուժերը դիմեցին աշխարհին Արցախի Հանրապետությունը ճանաչելու կոչով, առաջի անգամ պատմության մեջ։
Ես ինչի հանցագործության բանը վերեցի։ Մի անգամից սաղ տեղն է գալի։ Ինչ է այսօր ասում Նիկոլ Փաշինյանը։ Ասում է Իլխան Ալիևի սեփականությունն է Արցախը, ապօրինի է հայերի այնտեղ տիրապետելը, ապօրինի տարածքը, ապօրինի տիրապետումը տարածքի պետք է վերադարձնել իր օրինական սեփականատիրոջը։ Սա պահանջարկ է, օրենքի է, էս է, չի ասում, որովհետև մենք ինչի մեջ ենք իրեն մեղադրում, ես անձամբ։ Չէ, կասկած եմ արտահայտում արդեն բավականին տևական ժամանակ ԶԼՄ-ները, որստեղ կա կոռուպցիոն ռիսկ։ Ինչու է այս Հայաստանի ղեկավարը բոլոր ատյաններում իրեն այսպես պահում։ Հակա հայկական խոսույթը նույնիսկ պահպանելով։ Նկատի ունեմ Պրագայում այդ Ադրբեջանի եւ վերջ արտահայտությունը։ Եվ իմ կարծիքով գալիս է նոր հարցը, որտեղ մարդը ինչ է ասում։ Ինքը ասում է, դա Հայաստանին վերաբերվող հարց չէ։ Ինչ որ ապօրինի տարածք է, ուրիշտեղ, թեկուզ եւ վաճառել եմ, լավ եմ արել, հա, այդպես չի ասում, բայց ենթադրենք։ Հիմա մյուս հարցն է իհայտ գալիս, ինչու կպավ այդ դեպքում հռչակագրի, որտեղ հռչակագրի մեջ գրված է, որ դա լուսնի վրա տարածք չի, դա մեր պետության գործարույթն է, եւ ինքը իրեն արդարացնելու համար սոսկ քնչական տրամաբանության մեջ, այսինքն դատարանում բացադրություններ տալու, պիտի հիմա ասի, որ չէ, դա վերանայել է պետք, որովհետև իսկապես հռչակագիրը արգելում է Հայաստանի Հանրապետության ցանկացած պաշտոնյային նման դիրքորոշում ունենալ, որ Արցախը դա Իլխան Ալիևի անձնական սեփականությունն է եւ հայերի այնտեղ տնորինությունը, տնորինումը այդ տարածքի նկատմամբ հսկողությունը ապօրինի։ Պետք է ենթարկվի։ Հիմա ավարտեմ։ Այո, ավարտեք։ Ինչ պիտի անի Հայաստանը։ Հայաստանը այսօր պիտի ճանաչեր Արցախի Հանրապետությունը։ Պիտի ասեր Ադրբեջանին, բացում ես միջանցքը, եթե չես բացում, դա նշանակում է ոչ մի բանակցություն իմաստ չունի, որտեվ դու ուզում ես սպանես այդ մարդկանց։ Ես ճանաչում եմ Արցախի Հանրապետությունը, ու դա ի դեպ չի ակասում իրենց խոսույթին այսօրվա, երբ որ իրենք ասում են գնացեք Արցախի հետ բանակցեք, դա բերում է Արցախին կարգավիճակ, որը որ ողջ միջազգային հանրությանը հնարավորություն է տալիս Արցախին ցուցաբերել օժանդակություն։ Տեք տեսեք Ֆրանսիան սենատորները ուղարկում, ինչի համար է ուղարկում։ Ուղարկում է նրա համար, որ ադրբեջանցիները կանգնացնեն այդ սենատորներին, աստված տա մի հատ ինչ-որ ոտնձիկություն անեն, եւ Ֆրանսիան ասի, սա իմ պետության դեմ ոտնձիկություն է, իր կործանիչները գան եւ Բաքուն ռմբակոծեն։ Պատերազմ ինչպես է ստեղծում, այդպես է ստեղծում։ Ուղարկում են ավտոբուս գումանիտար օգնության մեջը մի հատ նստած սենատոր, կլնի թե չլնի, նույնիսկ եթե չլնի, կարան ասեն մեկը եղել է, ինչ որ նման մի բան արդեն դուք գնացեք ապացուցել։ Չլնի սցենար դուք եք գրել։ Չեմ գրում, բոլորը գիտեն այդ սցենարները, 100 անգամ պատմության մեջ մարդկության կրկնվել են այդպիսի բաներ։ Ամփոփելով, մենք չենք տեսնում այսօր արդյունք, որովհետև այո, մեր իշխանությունը, մեր ղեկավարությունը այն պարզ քայլերը, որը որ այն ռեսուրսները հողի վրա, գետնի վրա ամենաուժեղ պետությունը տարածաշրջանում Հայաստանն է միշտ եղել, ինչու՞, որտեղ Հայաստանի ձեռն է եղել ճանաչել Արցախի անկախություն։ Դուք խոսեք, մենք անցնենք Տիկին Քարամյան։ Խնդրեմ, Տիկին Քարամյանը իհարկե պարոն Ուկասյանը բավականին ընդհանրապես։ Պարոն Ուկասյանը
Սարգսյանի հետ, որ իրոք, եթե չեք տեսնում ոչ մի ելք, այսինքն Հայաստանը ինչու է հրաժարվել իր Արցախի բնակչության անվտանգության երաշխավոր լինելուց, հա, սկսենք դրանից. Մեկ իջացրեցին նշաձողը, մեկ հրաժարվեցին այդ Հովանավանը անվտանգության երաշխավոր լինելուց, հետո ավելի խորացրեցին, ճանաչեցին արդեն Արցախը Ադրբեջանի կազմ եւ այլ, այսինքն հասկանում եմ, այս մարդիկ, չգիտեմ, կամ այնքան կտրված են իրականությունից, կամ իրոք հանցագործներ են, որ կարողանում են փոխկրտել, կամ իրենց այնքան անպատիժ են զգում, որ հասարակությունը իրենց տվել է լեգիտիմություն եւ իրենք ինչ ուզեն կարող են անել եւ նույնիսկ կարող են ոտնահարել երկրի սահմանադրությունն ու անկախության հռչակագիրը, որի մեջ հստակ նշված է, որ Հայաստան, անկախ Հայաստանը ստեղծվել է նախկին խորհրդային Հայաստանի եւ ԼՂՀ տարածքի վրա, հա, այսինքն հիմա ոնց են իրանք դա արհայտարարում, դա մի քիչ, չգիտեմ, ես չեմ ուզում մեկնաբանել, որտեղ այնքան անդրամաբան, այո, ինչ է պետք անել, որպեսզի գլխավոր նպատակը իրականացվի, մենք կներեք հնարավորություն ենք տալիս շարունակվել այս ամենը, մինչև մենք իսկապես որպես հանրություն չհամախմբենք եւ չասենք, այո, մենք ունենք կասկած, Նիկոլ Փաշինյան, որ դու գտնվում ես մեզ համար, մենք չենք կարա հսկենք քո կոռուպցիան, մեր երկրում եղանակ չկա ստուգել վարչապետը Ադրբեջանի ղեկավարից կամ Ռուսաստանի Դաշնության ղեկավարից փող վերցրելա, թե չէ, չունենք տենց գործիք։ Դե, եթե նույնիսկ իշխանություն կփոխվի եւ հնարավորություն կլինի, ցավոք սրտի, Հայաստանում չկա այն դատարանը, որտեղ մենք կարող ենք բոլոր Հայաստանի բոլոր 30 տարվա իշխանություներին, իրենց հետ նաև Արցախի իշխանություներին դատի արչև կանգնեցնել եւ ասել, որ դուք բոլոր 30 տարվա ընթացքում խախտել եք սահմանադրությունը, խախտել եք մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքն եք ոտնահարել եւ այսպես, բայց եթե նույնիսկ չունենք մեկ այդ դատարանը, մենք պետք է հասարակության միջոցով ճնշում գործադրենք այս իշխանությունների վրա, կամ իրենք պետք է հրաժարվեն մեր երկրում մեր քաղաքացիների հաշվին աշխատավարձ ստանալ եւ ծառայել այլ պետությունների, այսինքն լինել կոլաբորանտ, հա, կամ պետք է հրաժարական տան եւ չկործանեն մեր երկիրը։ Այն առաջարկների մասին, որ ներկայացվել է, ասենք Աղդամի ճանապարհ, դուք դրանք քննարկելի համարում եք ընդհանրապես։ Ոչ, այնտեղ բոլորովին այլ քաղաքականություն է գնում, հիմա մենք ոչ էլ կհասցնենք դրա մասին խոսել, դա միգուցե շատ ավելի Ռուսաստանին է պետք, քան Ադրբեջանին, չեմ ուզում, այո, եւ կոռուպցիայի շարունակությունն է, եւ Ռուսաստանի շահերն են այնտեղ, Ռուսաստանը ուզում է խորքը մտնել դեպի Ադրբեջան, չծավալվենք այս թեմայի շուրջ։ Այո, այո։ Պարոն Արզումանյան, ամբողջական ձեր հնարավորությունը, այսինքն այն քայլերը, որոնք դեռևս չեն արվել, որպեսզի միջանցքը բացվի, լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, լինի միջազգային հանրության, դուք տեսնում եք կոնկրետ լուծումներ, որ կարագացնի գործընթացը Ադրբեջանի վրա, ճնշումները կմեծանան, թե այլ միջոցների մասին գիտեք։ Ես կսկսեմ նաև, որ այդ բոլոր ասածը երկրորդական է։ Ինձ համար հիմնական խնդիրները Հայաստանը ներսում են եւ հայկական են։ Առաջի հարցը, մենք պիտի հասկանանք, ընդունենք, որ Արցախի խնդիրը եւ ընդհանուր հայկական լուրջ խնդիրը քաղաքական եւ աշխարհակաղակական են։ Առաջինը։ Երկրորդը, մենք պիտի հասկանանք, բացի քաղաքական լինելուց, Նիկոլ Փաշինյանի թիմի վարկը բերել նրան, որ բացի քաղաքական հարցից մենք ունենք արդեն ինքնաիշխանության հարցը։ Մենք ունենք արդեն հրշակագրի, անկախության հրշակագրի խնդրեմը, դա արդեն ինքնիշխանության, պետական ինքնաիշխանության խնդրեմ է։ Իշխանությունների վարկը բերել են նրանին, որ սպառնալիքի տակ է հայկական պետական ինքնիշխանությունը։ Եվ այդտեղ կա երկու լուծում, երկու տարբերակ, երկու մոտեցում։ Առաջինը, դու սահմանադրական դաշտում փորձում ես գտել լուծում, այդ ժամանակ հայկական իշխանությունները պիտի հետ կանգնեն այդ քաղաքականությունից, հետո կորոշենք դատարանում ինչ մեղավոր են կոռուպցիան եւ այլ, բայց հիմա այսօր պետք է հետ քաշեն։ Այդ ժամանակ մենք որպես ժողովուրդ հնարավորություն ենք ստանում լուծում գտնել սահմանադրական դաշտում, բայց այն ժամանակ եւ իշխանությունը իր ձեռքով դեմոնտաժի է ենթարկում սահմանադրական դաշտը, տարածքը,
խոսելով մասի սարի մասին, խոսելով հրճակագրի մասին, ի վերջո լինելու են երկրորդ լուսումները։ Հասարակության մեջ ծնվելու են ժողովուրդ ուժեր, որը աշխատելու են սահմանադրական դաշտից դուրս, աշխատելու են ճգնաժամային, կրիզիսի ճգնաժամային վիճակի օրենքների ներքո։ Աշխարհում կա երկու տարբերակ լուծել ինքնաիշխանական և քաղաքական լուծումները, սահմանադրական դաշտում կամ դաշտից դուրս։ Եթե իշխանությունը շարունակեն, մենք դաշտից դուրս ենք մնալու։ Այդ ժամանակ հայկական պետականությունը կանգնելու է լուրջ պրոբլեմների առջև, որտեղ եթե աշխատում ես սահմանադրական դաշտից դուրս, դու մեծ խոցելիքի և սպառնալիքների դակ ես դնում քո պետական ինստիտուտները։ Դրամային կարծիքով պետք չէ այս ճանապարհով գնալ, ավելի լավ կնի, որ Նիկոլ Փաշինյանը հետ կանգնի։ Եթե հետ չի կանգնում, այս ճանապարհն է առաջ գնալու։ Հասարակականությունը, հայ ժողովուրդը ինքնակազմակերպվելու է, ինչի տեղի ունեցել 88 թվականին, երբ Դեմիրճյանը հայտարարել, որ Արցախը ջեբում ես չի, բայց հայ ժողովուրդը գտել է լուծում։ Այդ լուծումը հետո դարձել է անկախության հռչակագրի հիմք։ Այսօր նույն պրոցեսն է տեղի ունենալու։ Նորից ձևավորվել է նոր պատասխան, կարողաց ծնվի նոր հռչակագիր, բայց այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը դառնալու է հանցավոր և կանգնելու է տրիբունալի առջև։ Իմ կարծիքով պետք չէ ճանապարհով գնալ։ Այսօր այդ հնարավորությունը կա, վաղը կարող արդեն ուշ լինի։ Շնորհակալություն, ես նաև նշեմ հեռուստադիտողների համար, որ փորձել ենք այս քննարկմանը ներկայացուցիչ ունենալ նաև իշխանամետը, այսպես ասենք, շրջանակներից, բայց կային մարդիկ, որ ընդունել են, սակայն չհաջողվեց նրանց ներկայանալը, այսպես բանավեճի ֆորմատ ենք ավելի շատ մտածել, խնդրեմ, պարոն Այվազյան։ Ես էլ ամփոփեմ ու կուզեմ, որ մեր առաջին հերթին հենց մեր ժողովուրդը սկսած ամենաառաջին շարքային քաղաքացուց մինչև ամենավերջին բարձրաստիճան պաշտոնյան, բոլորը մերժեն անձապաշտությունը, մերժեն ռուսամետությունը, մերժեն թուրքամետությունը, մերժեն արևմտականությունը և հակահայկականությունը, մերժեն պիտակավորումները, հայհոյանքը, կեղծիքը, այն ինչ որ մեր հանրությանը, հասարակությանը փչացրել է, պառակտել է։ Դրա հիման վրա և ընդունեն արժեքներն ու սկզբունքները, որոնք որ պատմությունից ի վեր մենք դավանել ենք ու որի հիման վրա ստեղծել ենք պետականություն։ Որպես քաղաքացի իմ համար եղկելի է, երբ որ իմ պետության ղեկավարը, իմ անկախությունը, իմ պետության անկախությունը ու անկախության հռչակագիրը մայր փաստաթուղթը դնում է կասկածի տակ, միգուցե ինչ-որ քաղաքական հաշվարկներ ունեն, չեմ իմանում, թող իրենք դրա մասին բարձրաձայնեն կամ խոսեն, բայց ամեն դեպքում այդ շատ մեծ անառողջ մթնոլորտ է ստեղծում պետության ներսում և պետության շուրջ։ Իսկ արժեքներն ու սկզբունքները որոնք են, մենք պետք է կայացնենք պետություն, որը որ պետք է կայանա ինքնորոշման միջոցով, ազգային ազատության միջոցով և ժողովրդավարության ու արդարադատության միջոցով։ Դրան հասնելու ճանապարհը այս պայդելությամբ ես կարծում եմ, որ քաղաքացիական հանրության միավորումն է, վերարժևորումն է, ձևավորումն է նաև, որը որ կգեներացնի այն ուժը ու միջոցները, որը կարողանա խթանել մեր այդպիսի պետության ստեղծմանը։ Սա ամենահիմնական մասն է, կարծում եմ, որ պետք է մենք բոլորս միասին անենք ու այդ միասնականությամբ հաղթահարենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի գործընկերներ Factor TV-ի գալու համար։ Մենք քննարկում ենք Լաչինի շուրջ ստեղծված իրադրությունը, Լաչինի միջանցքի փակման հետևանքով Ադրբեջանի կողմից սովամայության են մատնվում 100 հազարից ավելի մեր հայրենակիցներ, հայեր, և այստեղ քննարկում են հնարավոր ելքերը, մասնակցում են Հրաչյա Արզումանյանը, ազգային ավտանգության ռազմական հարցերով փորձագետ Նարեկ Այվազյանը, բացում քաղաքացիական նախաձեռնության անդամ Անդրեաս Ղուկասյանը, քաղաքագետ Հայ կառուցողական կուսակցության ղեկավար Մարգարիտա Քարամյանը, վերադարձ դեպի դիզակ հասարակական կազմակերպության ղեկավար։ Ինչպես նշեցի, մենք փորձել ենք նաև իշխանության տեսակետ այստեղ բերել, որպեսզի բանավեճ ստացվի, սակայն մասնակիցները վերջին պահին չկարողացան ներկա գտնվել։ Շնորհակալություն այստեղ գալու համար, շնորհակալություն նաև ձեզ Factor TV-ի եթերին հետևելու համար, հաջողություն։